Դրանից վերջացրած, որ չեն դնի սահմանափակում, ենթադրենք, եթե որևէ փոքր գյուղում այդ խնդիրը տենց ակտուալ չի, ոչ ոք իրենց չի պարտադրում ընդեղի համար հատկապես այդ ամեն ինչը դնել էլի։ Եվ բանը էլի, նույն այդ ձեր ասած գործիքի արգրավումը կամ մյուս բաները, ես ասեցի, որ պիտի ելնել հետևյալից, որ փորձենք այդ նախազգուշացման մեխանիզմը դնել մեկ, և երկրորդը պիտի չմոռանանք, որ մեր համայնքներն ու մեր ավականիները համենայն դեպս, չգիտեմ, իրենք հաստատ չեմ կարծում էլի, որ որևէ ավականի կընդունի այնպիսի մի որոշում, որ հետո էլ կգնա կիրառի, որ իրենց գյուղի, հատկապես իրենց գյուղացի ինչ-որ մեկի շվին ձեռքից վերցնի։ Խոսքը դրա մասին չի, խոսքը ուրիշ բանի մասին է, որ ամբողջ մի ապարատուրա բերում են, դնում են, նվագում են, երգում են, չգիտեմ, տարբեր բաներ են անում, հետո առաջի անգամ գնում տուգանում ես, երկրորդ անգամ գնում տուգանում ես, պարզվում է, որ այդ քո տուգանքներով ինքը ընդհանրապես պատրաստ է ամեն ամիս այդ տուգանքները վճարի, բայց շարունակի այդ բիզնեսը, տենց բաներ էլ ունենք էլի։ Այդ նորմը նրա համար չի, որ այդ շվին վերցնենք, այդ շվին վերցնելուց հետո պարզ չի, ինչ պետք է անենք, ոչ մեկին դա ոչ նյութական արժեք կա, ոչ չգիտեմ, կապիտալիզացվող գույք կա, ոչ իմանա։ Դա պրոբլեմա մարդու ձեռքից վերցնել, էլ չեմ ասում, դուք ձեր խոսքում ասեցիք, որ տարիներով դատական պրոցեսներ ա լինելու, վարչարարություններ ա լինելու, ես ինչի եմ ասում, որ այդ իրավակ իրար մարմինը, այս դեպքում ավականին կամ դրանից հետո համայնքի որևէ պաշտոնյակ, պետք է հասկանա ինչ ա կատարում, ինչ գործ, ինչ ակցիա ա կատարում, դրանից հետո ինքը պետք է գնա դատվի, երկար պատասխանատվության ենթարկվի եւ այլն։ Էլ եմ կրկնում, էլի շատ մանրամասներ տված կլինեն ավականու որոշումներում, ինչ վերաբերում է ավականուն, մենք ավականում պետք է վստահենք, գոնե ես այն բանի համոզված կրողն եմ, որ ոչ ոք ավականուց լավ ոչ մի բան չի կարող անել, ոչ մի պետական մեքենա ավելի էֆեկտիվ չի կարող լինել, քան թե ավականին, հատկապես այն հարցերում, որոնք վերաբերվում են այդ համայնքին ու այդ ավականուն։ Լավ չի գրի, ինքը շատ արագ կզգա, որ ինչ-որ մի բան ճիշտ չի արել, վատ արել, ինքը հետ կվերադառնա, իր գրած կարգը կփոխի։ Ես որ գրեմ ստեղից կարգ, ես ձեզ վստահեցնում եմ, իմ գրածը համենայն դեպս նես ակսիոմա չէ էլի, որ դա ավելի լավ լինի, քան թե իրանցը։ Այդ սահման ասացն էլ ճիշտ եք ասում, բայց այդ այն դեպքում, երբ որ մենք հլը այդ սահմաններ նկարագրելուն չենք հասել, այդ երբ որ կմոտենանք գործունեություն, թույլատրել, վճարներ սահմանել, բան, այնտեղ ինչ-որ սահմաններ կփորձենք դնել։ Այս պահին առաջարկում եմ հլը, որ սենց սկսենք այս կարգավորումները անել մեր համայնքների հետ, հատկապես քաղաքային համայնքների հետ, ինչի ենք հատուկ տարածել բոլորի վրա, որովհետև մենք խոշորացնելուց հետո ունենք համաչափ համայնքներ ու բոլոր համայնքներում էլ այս խնդիրները կարող են լինել, բնակավայրերը գյուղական, անկասկած ավականին տարբերակում կդնի, ենթադրենք
քաղաքային եւ գյուղական բնակավայրեր ունեցող համայնքում քաղաքային տարածքների վրա մի կարգավորում կդնի, գյուղական տարածքների վրա մեկ այլ, ինչ որ գյուղական տարածքները առայժմ այդ կարգավորումից դուրս կթողի, այսինքն ինքը ճկուն կլինելի, կարծում եմ, շնորհակալություն։ Խնդրեմ, շնորհակալ եմ, ամեն դեպքում պարոն Տերտրյան, ես գտնում եմ եւ մենք գտնում ենք, որ կարգ սահմանելը ճիշտ կլինի, հակառակ դեպքում մեզ լիազորություն են տալիս եւ հավաքանին կոմպիտենտ չէ այդ մշակութային ոլորտներում բոլոր հարցերը կարգավորելու։ Ինքնանպատակ որոշում ենք արձակի, որոնք հետագայում պրոբլեմներ կսարքեն, ես այդպես եմ կարծում, շնորհակալ եմ։ Ձեր իրավունքն է, թույլ տվեք ձեր հետ չհամաձայնվել, որտեղ հավաքանին ինքը շատ սոլիդ ինստիտուտ է եւ մենք պետք է վստահ լինենք, որ հավաքանին այդ որակումներից հեռու է այսօր, հեռու կլինի վաղը շատ ավելի շատ։ Վերջ փորձառություն ունեն, կունենան, այսօր իրենք քաղաքական են նաև, այսօր իրենք հրապարակային են, այսօր ոչ մի բան ի դեպ չի խանգարում, որ մենք մեր ավականիներին օգնենք նույն պետական մարմիններով, ստեղծագործական միություններով, մյուս բաներով։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ինչ որ պայի սա շատ լավ առիթ է, որ նաև այդ պրոցեսը սկսվի, որտեղ օրինակ, եթե որևէ ավականի մի որոշում կայացնի, որտեղ այդ ստեղծագործողների դուք լավ օրինակներ էիք բերում, որ հյուսիսային պողոտայով նկարիչ քայլելուց մուսան գալիս է ու սկսում է նկարել։ Միգուցե ես հյուսիսային պողոտայով շատ չեմ քայլում, բայց հենց որ դες նկարիչ չեմ տեսել, որ քայլելուց մուսան եկել է, որպես կանոն մուսան եկած գալիս են նկարում են պորտրետներ, այսինքն դա գործունեություն է, տրամադրված գործունեություն է։ Հիմա այս պարագայում, բայց չէ, սարկազմը բանի համար չի, իրականում միգուցե մի օր էլ ասենք, թե ասոցիացիաներ կան, ընկերություններ կան, քաղաքացիական հասարակություն կա ստեղծագործողների, իրենք, այո, իրենք նախաձեռնությամբ հանդես կգան ու կդիմեն ավականուն առաջարկելով, որ ինչ որ մի ալեա է, մեզ մոտ շատ փողոցներ սպոնտան բիզնեսով վերածվեցին ինչ որ միջավայրի, չէ՞, գինու, սրճարանների, չգիտեմ, խանութների, այդպես լինում է։ Հիմա ինչ որ ասոցիացիաներ էլ հանդես կգան ու կլինի պողոտաներ, պուրակներ, որտեղ հատկապես կհավաքվեն, ենթադրենք, այս ինչ տիպի ուղղության ստեղծագործողները, այս ինչ, հա՞, ու թե գուզելի, հա, ինչի չէ որ, իրականում ինչի չէ որ, մենք այդպես շատ մեծ մեր գործընկերը հարցրեց միջազգային փորձ, միջազգային փորձը մենակ հրապարակներում ժանգլորությունը չի, Հայդ պարկ կա, չգիտեմ, տարբեր տեղեր կա, մարդիկ գնում են հրապարակային ելույթներ են ունենում, հետ էլ ամեն ինչ չի էլի, որ միտինգ, թույլտվություն, հանրահավաք, աշխարհը շատ տենց բաներ ունի, մարդիկ գնում են, իրար լսում են, մեկը խոսում է, մյուսները լսում են, հետաքրքիր լսում են, չէ, չեն լսում։